Ոստիկանության պետի հրամանով այսօր զբաղեցրած պաշտոններից ազատվել են ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի, երրորդ սպայական վաշտի առաջին սպայական դասակի տեսուչներ, ոստիկանության մայոր Աղասի Խաչատուրյանը և ոստիկանության լեյտենանտ Արման Մկրտչյանը։ Ոստիկանության պետի ցուցումով արտաքին ծառայության աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու նպատակով ոստիկանական բոլոր մեքենաների փարոսիկները պետք է միացված լինեն ծանրաբեռնված երթևեկության, ինչպես և օրվա մութ ժամերին։ Աղասի Խաչատուրյանն ու Արման Մկրտչյանը ոչ միայն չէին միացրել փարոսիկները, այլև կատարել էին, այսպես ասած, թաքնված ծառայություն։ Ոստիկանության մայոր Աղասի Խաչատուրյանը և ոստիկանության լեյտենանտ տեսուչ Արման Մկրտչյանը ենթարկվել են կարգապահական պատասխանության և ոստիկանության պետի հրամանով ազատվել են զբաղեցրած պաշտոններից։ Նմանատիպ խախտումներ թույլ տվող ճանապարհային ցանկացած ոստիկան կենթարկվի նույնաբովանդակ կարգապահական պատասխանատվության։ Ոստիկանությունում առկա բացասական երևույթների դեմ պայքարը շարունակվում է։ Այդ գործընթացում ակնկալում ենք նաև հասարակության գործուն աջակցությունը, ինչը կօգնի լուծելու կենսական նշանակություն ունեցող այս խնդիրը, կնպաստի հասարակություն-ոստիկանություն կապի ամրապնդմանը։ Ոստիկանությունում գործում է թեժ գիծ։ Կարող եք զանգահարել աշխատանքային օրերին ժամը 9-ից 18-ը 54 69 12, 54 69 14 հեռախոսահամարներով։